Ժողովուրդ, եկեք ինչ կա։ Մենք շատ ենք սովորել մանավանդ մեր նախորդ թող 70-տարիների ընթացքում։ Լոզունգներով ապրել։ Բայց ժողովուրդը ամեն դեպքում եւ հատկապես երիտասարդությունը, պատանիությունը օրինակ է ուզում տեսնել այսքան։ Այսինքն այսօր ովքեր են մեր երիտասարդների, մեր պատանիների օրինակները, իդեալներ այսպես ասած։ Այո։ Այո։ Այդ իդեալները կարող են լինել եւ ներշուն եւ դժ Ես ի վիճակի պետք է ասեմ, որ մեր հայ մշակույթը նայեւ առանց ձերնի մեջներանով, որ միշտ մի դրսի դրականը կարողացին վեցն է վեցնել եւ ազգայնացնել։ Վեցնենք մեր մշակույթի յուրաքանչյուր բնակավար եւ կհամոզվենք դրանում։ Վեցնենք հին Խաչատրյանին, ահա Խաչատրյանը։ Աննամ Խաչատրյանն ահա Խաչատրյան դարձավ մեծավ մասամբ Ռուսական հզոր երաշտական մշակույթի մեջ գտնվելու եւ նրանից լավագույն օրինակներ վերցնելու շնորհիվ Ազնաուրը, որ այսօր Ազնաուրը ամբողջ աշխարհում ճանաչված ֆրանսիական մշակույթից վերցրած ստեղծեց իրենը, Ազնաուրինը, որ մենք հավասարապես ընկալում ենք եւ ֆրանսիական եւ հայկական։ Ամենաբեհերդասարտությունը իդեալների փնտրտուքի շատ մեծ կարիք ունի, նա կարող է Եթե կա ձգտում ցանկություն է ապրել այդ իդեալներով։ Ձերբերելա իդեալները դրանք կան։ Եվ մեր մշակույթի մեջ այսօր Հայաստանում գտնվող, Եվսփյուրքում գտնվող, եւ նաեւ համաշխարային։ Մանավանդ այսօրվա հա դերությունների, կարելությունների պայմաններում։ Երբ այսօր կարելի է ակնթարթ մեկ ակնթարթում իրոսած ինֆորմացիան ինտերնետի միջոցով ունենալ ինչ վերաբերվում է մյուս հարցին կենտանի օրինակի հարցին սա արդեն ուրիշ հարց է երիտասարտությանը այսօր ավելի շատ պետք է որ երիտասարտությունը կենտանի օրինակներ տեսնի շրջապատի մեջ նա պետք է տեսնի այն բարոյական կերպարներին աշակույթի մարտկացմից մտավորականության մեջ որոնք ուսուցիչ դեր խաղաներ համար մենք այսօր կարիք ունենք սկսած նախադպրոցական հա տարիներից տարիներից ոչ միայն համասարանական տարիները տիպը ուսուցիչի բարոյական ազնվության տիպը եւ մեծ գիտելիքների տեր լայնա հորիզոն հա լայն հորիզոնի տեր այսպես ենցիկլոպեդիկ գիտությունների մեջ ծրծված մտավորական ուսուցիչն էր այ մեր մտավորականության մեր արվեստի գործիչների մեջ մենք այսօր ամենից շատ պիտի գնահատենք այդ տիպը Եվ ոչ միայն հասարակությունը, պետությունն էլ պետք է դա, որտեղ պետությունը ինքը պարտավոր է նպաստելու այդ process-ին։ Ինքը պարտավոր է որբիս այդ Ձեր ասած, հա, կadr-ները, որոնք պիտի վաղը որպեսզի գան որբիս պետական գործի առաջ մղեն, առաջ տան, այդ գործի նախապատրաստող ուսուցիչներ ունենան, արմատիկ ունենան, նրանց ցույց տան, օրինակ խանդիսանան, որբիս հասարակությունը այսօր իսկապես կարողanak օգնորոշվել արժեքների մեջ մեր լասերվարժի համակարգը այնպես է խայացումների ենթարկված, որ և, խիստ վերահսկումների կարիք ունի։ Գիտաս արդեն այսօր ի՞նչ են տեսնում մեր հեռուստատեսությունում։ Որպես արվեստ անցնում են այշանագին, ի՞նչ ասեմ, անվորաշ շոուներ, շոուները, որոնք արվեստ երբեք չեն եւ հնարվում են որպես արվեստ։ Այս տեսակ բաները են տեսնում։ Սա խնդիր է այդ ռոպոպագանդայի մեջը։ Այստեղ խնդիրը նրանում է կայանում որ պետությունը նաև իր դերը պիտի ստանձնի։ Ես զսպող, այո, զսպող օղակ պետք է հանդեսանա հասարակություն եւ մշակույթ, մշակույթի մարդ դասարակցություն։ Մենք կորցրել ենք մեր ձերքից բաց ենք թողել դասիարարական շատ կարեւոր գործոններ, օղակներ, եւ դրա համարել մենք դրա համարել պատասխան ենք տալիս այսօր։ Անինչ որ ունենք, բազմաթիւը մենք ենք ժամանակին աչքաթող ենք արել, կարևորություն չենք տվել։ Իալ բաները են կարևորություն տվել քանそれն, եւ այսօր մենք պիտի դուգներ քաղենք։ Քրիս բանը չէ, ավետարանական խոսքը, ինչ որ ցանես, այն երթ քանձես։ Ձեր ցայնը լսվում է։ Գիտեքինչ, քի կարելի ասել, որ չի լսվում բայց եւ պիտի շատերը խոսեն, շատերը պիտի ասեն, անընդհատ պետք է ասվի, դա ծայրակջական գործ է, հեշտ գործ չի։ Համի մարդ դա ծայրակջած, սա ցնունդ է դա ծայրակջելու խնդիր է։ Պետք է մեր հասարակությունների ղեկավարները իրենք իրենց անձնական մարդկային օրինակներով պետք է նախ եւ առաջ նպաստեն այդ գործին չի բելի նենես որ ուսանողը արհամարական խոսի դասախոսի կամ իր ռեկտորի մասին որ սա է մեկն է ցեզ։ Այս բաները շատ մեծ նշանակություն ունեն։ Եվ ես դες պիտի ասեմ, որ ժամանակին խորտային շճանում։ Իչքան էլ որ դա քննա դադելի ենք համարում մենք եւ այլն, մենք նա շատ լավ կողմերը հաջախ մորան ունենք։ Ի՞նչ կարելի։ Կային շատ լավ դրական կողմեր մանավանդ մեր քրթական, դա ուսումնական բնակավարներում, որոնք մենք այսօր կործրել ենք։ Ձերջի ելելով ինչ որ մի նոր արժեք։ Մի նոր արժեք։ Աշխարում գիտեք շատ բարձր է գնահատվել միշտ այն մեր ժամանակին ունեցած կրտական ցենզը, բանգարտակը եւ այլն։ Համենդեմս Երաշչյան ասպարեզը հետպես է։ Խորտայն միությունից է, չեմ ասում Հայաստանից, դուրս եկած երաշիշներ աշխարի ուզած զդ երաշտական հաստատություններում դռները բացային բոլորի առաջ մարդիկ գնում աշխատում էին, ընդթվում է։ Ոչ ոչ չի ասում դիплом, բոլոնիա, չգիտես ինչ, այս համակարգը։ Ոչ շուք չի ասում։ Հերաշիշտ է գնում է, գնում են արխիվներ նոթաները։ Գործիքը տալիս են ձեր կը նվագի։ Հազար Armenian, այս այս այսպես բանը պիտի անես։ Մարդ են ուներ, խնդրեմ, ոչ ոք չին այն նրա։ Հա, դիպլոմին չեն նայեմ։ Կոնը Բոլոնիա համակարգով է, անցերին համակարգով է, անցեր չնա։ Մինչեւ էսօր է շարունակվում է նույն բանը։ Իսկ մենք մեր ունեցած լավը, հեշտությամբ հրաշալվեցինք, գոնե գոնե արմշակութի արվեստի բնագավառի բուհերը պետք է այդ բանաչանեն։ Իմ կարծիքով։ Երբ որ դու տեսնում ես, որ այսօր եվրոպական միշարք երկրներ ուղղակի ընդထորինակում են, նմանակում են մեր նախկին խորտային համակարգը, ամերիկացիներ մասին չեմ ասում, որ դրանք շուտով իրենց մոտ դաշնային ուղղակի պետական բանով համանվաց համակարգեր։ Համենայնդ դեպս միշարք մասնավոր կարևորագույն, մասնավոր կարևորագույն դբրոսներ կամած կամած իանում են դրան։ Ու մի բանը ես դի բանանում եմ նկատել։ Ինչ երից է, ամենադեպս այն ժամանակ կար իսկապես գիրացություն այն բանի, որ հարկավոր է այդ բոլորը Ձեր գերել դասերակցության շնորհիվ այսօր դժբախտաբար մեր քրթական ոճախներում այդ հարցը արդեն եկել դուրը բախվում արդեն այդ խնդիրը։ Երաշտությունն ու քրիստոնական կրոնը սերտորեն շաղկապված են միմյանց, իհենք որ նույնիսկ երաշտական շատ ժանրեր է, հենց քրիստոնեության ծոցում են առաջացել շարական, տաղ, գանց եւ այլն։ Հայ ոգեավոր երաշտությունը ստեղծվել է հայկերեսցուց օծում եւ իր ուրույն տեղը ունի համաշխարհային երաշխության գանձարանում հույնիսկ իր հոգեվոր շնչով եւ բարերի խորությամբ իմաստի խորությամբ շատ շատերին զարմաստում է օտարների մեջ այսինչ ինչ դեր ունի այսօրվա մեր կյանքում այս հոգեվոր երաշխությունը ես պիտի ասեմ կներեք ինչ դեր պիտի ունենա որտեվ այն ինչ որ ունի այսօր իմ կարծիքով բավարար չի բայց մյուս կողմից պետք է նկանգնել որ այս հարցում արդեն ի տարբերություն նախորդի նախորդ հարցի երբ մենք հա որպես դրական օրինակ վերցեցինք խորտային շրջանի մեր քաղաքամանը մեր այսօրվա վիճակը զրույցները շատ ավելի շահեկան են առաջի ժամանակին բնական է կային զսպանակներ որոնք ինչ որ միջափով թույլ է տալիս անշուշտ, որ մեր միջնադարի հոգևոր յերաշտությունը հնչի։ Բայց հատուկ ինչ որ ճիղ իբրև մշակութային ազգային արժեքի, որ այն դուրս բերվի համաշխարհային արենը, որ նա իր իրական արժեքով ներկայանա մարդկությանը, մաս կազմելու համար համաքրիստոնեական, այո, արժեքների, եվրոպական արժեքների կողքին դերվելու նման բաներ իրական չեն արվում։ Թե万 ժամանակ դրա միջոցները կային։ mm. Այսօր երբ որ հնարավորությունները կան, այդ միջոցները չկան։ Այս է մեջ, այսօրվա դժվարությունը, բայց այն որ դա, գիտեք ինչ, շատ ժամանակակից է։ Այսօր մեր 5-րդ դարից սկսած մեր հոգևոր ամենափոքրից, այսպես, այս գծուրտները էին ոչ մի ժամանակ փոքրիկ շարականներ, մարտության շարականներ, ավարժական շարականները կամ ասած այհնության շարականները խորենացու։ րանք շատ ժամանակակից են այսօր։ Իրենց բովանդակությամբ, իրենց հնչողությամբ, իրենց քոհետ ներքին դիալոգ մեջ մտնելու գախտիկով իմաստով շատ ժամանակակից են։ Գիտեք, այս ժամանակագից շատ եվրոպացի այսօր հեղինակներ կան, որոնք կարծես սփռելով արդեն 20-րդ դարի ձերբերած այդ ամբողջ հսկայական արտյունքները, այսօր Որի՞ստեղ չեն գտնում, կան դեպի հերาวոր ժամանակները։ Միջյալում շատերը սկսել են նաև մեջ շարականները երկել կատարել։ Դեպի հերาวոր ժամանակները այդ ամենապարզ, անպաճույճ մեր այդ իսկապես որ մարդու հոգու մեջ սողածի թափանցող։ Այնտեղ տեղա գราวում։ Այնտեղ գնալ։ Ինչու՞։ Որովհետև մաքուր յուրերյա սրտով estésված ստեղծագործությունները Մաշտոցի, սենք, եմ եմ Դաքուր, բյուրերի, նրամեջ, այն մասշտոցի հաս ընդունելի համար մաքուր դյուրեղի հավatքը նրա մեջ ինքը հավatքն է ժամանակ չի ճանաչում նա չի փարփակվում միայն մասշտոցի կյանքի տևողության մեջ կամ 5-րդ դարում դա մի արժեք է հոգեոր արժեք է որ սահման ժամանակ չի ճանաչում նա հավերժական է այս հավերժական արժեքների հետ է վեցնում եւ այս հավերժական արժեքները ես շատ ավելի կարիք ունեն տրոպագանդվելու քարոշելու ցույց տալու համար թե ահա սրանք են պահել ազգը հա մեր սա է որ հանդիսացել է մեր մշակույթի հիմքը որով ճարական ինչ է դա մեր պոեզիայի մեր բանաստեղծության կրոնական ողանդակությամ հարուստ ողանդակությամ հարուստ ներաշխարով դե եկեք հիշենք որ նայ մի ժամանակ դա ինչ հետաշքի պատկերայնություն ուներ չէ այդ դուք ասում եք մեր հարսարցությունը արելքով ծովը իսկ նավապետ բարի սերտկեն իսկ մաշտոցը դիմում էր բարի նավապետին որըսի ամփորցանք նա դեպի բելի նավանգիստ հա ներանձին իմ ու ապավեն հիմա տեսեք այս արժեքները անցել է 1500 600 տարի 1600 տարի մաշտոցից ցանկ խալիշական արժեքներ են մեր ժողովրդի համար եւ 1600 տարի եւ ավելի 1600 տարիներ այս արժեքները մեր ժողովրդի համար պետք է գոյատեւեն մենք 1600 տարի գոնե ապրել ենք այս արժեքներով, չէ՞։ Եվ այս արժեքների վրա ստեղծել են նոր արժեքներ։ Այս շարականներ չէլ լինի, եթե չլինեինրանք։ Այս շարականները լսելու համար ըստ իս անհրաժեշտ է հասկանալ այդ շարականների խորությունը, կարևորությունը։ Եվ միևնույն ժամանակ ցանկանալ